Բարեցեց իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք ԱԺ 5-րդ գումարման նախագահ, հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանին։ Շնորհակալություն պարոն Սահակյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, վստահ եմ այս օրերին հետևում եք նաև խորհրդարանական աշխատանքներին։ Կուզեի ձեր կարծիքը, հա, ազգային ժողովի 7-րդ գումարման խորհրդարանի եւ արտահասարակական պատգամավորների գործունեության վերաբերյալ։ Ճշտացած այդ մասով չէի ցանկանա խոսել, ասեմ, դա խորհրդարան է, որտեղ շատ քիչ, այսպես ասեմ, քաղաքական գործիչներ կան։ Ինքը որպես խորհրդարան դեռևս չի ձևավորվել, եւ մարդիկ ասում են, որ կգա ժամանակ, արդեն կձևավորվի։ Պիտի հասկանալի լինի, որ մարդը ձևավորված պիտի լինի, նոր գա խորհրդարան։ Խորհրդարանը դեռ իր ռեալ աշխատանքը չի սկսել։ Ես կարծում եմ, ժամանակի մեջ, ինչ որ ժամանակ, ինչպիսի օրենսդրություններ լինի, առանց արգելքների անցնելու է։ Պարոն Սահակյան, արդեն 7-8 ամիս նոր իշխանություն կա, այս ողջ ընթացքը բավարար չէ՞ ձևավորվելու համար եւ արդեն իսկ որ հստակ քայլեր, հա, կարծեմ արդեն 9 ամիսը արդեն ավելի է։ Հետևյալը, երբ ասում են հեղափոխություն, իհարկե ես չեմ ընդունում, որ դա հեղափոխություն է, դա ինչ որ իշխանություն գալու process-ներ էր, որը անվանվեց հեղափոխություն եւ գնացին դեպի հեղափոխական ճանապարհով։ Նման դեպքերում նման պետությունները շատ ծանր են տանում, եթե նայում ենք ընդհանրապես հեղափոխությունների, նույնն էլ այս կառավարությունը, որը ստեղծվել է, շատ ծանր է տանելու, եւ այն խնդիրները, որոնք քարոշության ժամանակ ժողովրդին ներկայացնում են, բնականաբար այդքան շուտ կամ ընդհանրապես չեմ կարծում, որ հնարավոր կլինի, որ լուծվի։ Այնուամենայնիվ, պարոն Սահակյան, այս իշխանափոխությունն էր, իշխանազավթում էր, ինչ տեղի ունեցավ ամիսներ առաջ ձեր գնահատմամբ։ Գիտեք, հետևյալ դրսևորումը այսպես ներկայացնեմ, սա օտար ձեռքով իշխանությունը վերցնել էր, ոչ թե հայերը հայերի դեմ էին պատերազմում, այլ օտար ձեռքերը ցանկանում են իշխանությունը փոխել։ Եվ ես կարծում եմ, մենք կունենանք լիարժեք կարգին պետություն, եթե հայը սկսի հարգել հային։ Այսօր հայերի մեծ մասը տարբեր մասերի են բաժանվել, եւ խառը մի process է, որը գնալով անվտանգ է դարձնում մեր երկիրը։ Չեք կարծում, որ հանրապետական կուսակցությունը այնուամենայնիվ հեշտությամբ հանձնեց իր դիրքերը, այսպես ասած։ Եթե մտածեք այդ մասին, որովհետև հանրապետական կուսակցության ակունքները գալիս են դեռևս ՍՍՌ-ի ժամանակաշրջանից, դեռևս անժամանակ են գործողություն ունեցել, իհարկե այսօր էլ այսպես պիոներական դատողությամբ մարդիկ կան, որոնք գտնում են, որ հանրապետականը պիտի փակվի, որովհետև թալանել է երկիրը։ Հետաքրքիրը նաև, երբ նման տեղեր եմ լինում եւ ասում եմ, լավ թալաներ է, ոնց է թալանը, ասում եմ, մտածում եմ, որ դա ձեզ չենք ասում, թալանողներին ենք ասում։ Մարդկանց բացատրում ես, ովքեր որ թալանել են, պիտի պատասխան տան։ Այստեղ հանրապետական կուսակցությունը բավականին երկար պատմություն ունի եւ մեծ քաղաքական գործիչներ, որոնք արդեն պատմության մեջ են եւ պատմության մեջ էլ ընթացք են ունենալու։ Առավել եւս նրանք, ովքեր նորից կրկնեն պիոներական տենչերով փորձում են հանրապետական ներկայացնել, պիտի մտածեն իրենց քայլերը կտանի այն ճանապարհով, որ իրենք էլ ունենան այնպիսի մարդիկ, որը պատմությունը չմոռանա նրանց։ Այսօր միայն ասեմ հետեւյալը, որպես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ, որպես քաղաքական միայնակ պլատֆորմներ գծողը, դա Փաշինյանն է, մնացածները եղած թե չեղած միևնույն բանն են, առավել եւս կառավարության մեջ կան, այսպես ասեմ, որոշակի պրոֆեսիոնալ նախարարներ, որոնք դեռևս չեն ասել իրենց վճռական դերը մեր ժամանակաշրջանի համար, առավել եւս նոր կառավարությունը դեռևս խոսք չի ասել Արցախի վերաբերյալ։ Պարզապես ասում են, արցախցին թող որոշի Արցախի խնդիրը, իսկ մեզ, որովհետեւ արցախցին չի ընտրել, մենք որևէ բան անել չենք կարող, չմտածելով, որ ամեն հայ, նույնիսկ արտասահմանում ապրող հայ, եկավ էստեղ զոհվեց Հայաստանի համար։ Իհարկե կարելի է դա էլ
գնալ այդ ճանապարհով, որովհետև մենք էլ միշտ ասել ենք, որ Արցախի ներկայացուցիչը պիտի բանակցությունների մեջ անպայմանորեն լինի և պիտի գնալ այդ ճանապարհով, բայց միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքական ղեկավարությամբ պիտի Արցախի նկատմամբ իր դիրքորոշումը արտահայտի, ինչպես մենք բազմաթիվ անգամ կրկնել ենք, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի կարող լինել։ Մենք գնում ենք այդ ճանապարհով և կարծում եմ, թե պետ այսօր բավականին վտանգավոր է այն իմաստով, որովհետև երկրի ներսում բազմաթիվ տարբեր այսպես խութեր կան, որոնք պիտի լուծվեն, իսկ դա թուլացնում է երկրի էներգիան, առավել ևս Ադրբեջանը իր դիրքերն է ամրացնում բավականին ամուր կերպով։ Ես կարծում եմ, մենք պիտի կարողանանք նույնիսկ նման իրավիճակի մեջ, երբ տարբեր ուժեր են և տարբեր կարծիքներ ունեն, նման իրավիճակի մեջ էլ մենք պետք է կարողանանք պաշտպանել Արցախը։ Պարոն Սահակյան, այն ժամանակ, երբ Ադրբեջանը իր դիրքերն է ամրացնում, մեզ սկսեցին համոզել ինչ-որ խաղաղության պատրաստվելու մասին, այստեղ դուք մտահոգություն տեսնում եք և ի վերջո ինչի են պատրաստում հանրությանը։ Ուրեմն Ադրբեջանը ցեղասպանությունը շարունակեց, նա փաստորեն կարողացավ մեր զինվորին սպանել արտասահմանում և գալ Ադրբեջանում փառահեղ մի կարգավիճակ ստանալ, արյունարբու մարդու հետ նստել, խորդակցել Հայաստանի հետագա ճակատագրի մասին, ես կարծում եմ դա նորմալ երևույթ չի, մենք կարող ենք միայն բանակցությունների միջոցով ինչ-որ բաներ պարզել Հայաստանի համար և խնդիրը հետևյալն է, ինչքան Հայաստան ուժեղ լինի, այնքան Արցախի հարցը կլուծվի։ Նիկոլ Փաշինյանը սկզբանե ասում էր, որ առանց Արցախի չի նստելու բանակցությունների սեղանին, սակայն արդեն մի քանի հանդիպումներ տեղի ունեցան, հա, ընդ որում պատահական մեկ վերելակում, մեկը երևույթին ազգային հատկություններ ունի, ասածն ու արածը այդպես պետք չի շատ իրար համեմատել, կարծում եմ ինքն էլ որոշակի դիրքորոշումներ կունենա, խնդիրը այստեղ Արցախի խնդիրը կապված չի հենց այսօրվա իշխանությունից, նա կախված է ամբողջ հայ ժողովրդից, իսկ ամբողջ հայ ժողովուրդը գտել է այդ պայմանը, որ Արցախը պիտի միացված լինի Հայաստանին կամ առանձին հանրապետություն լինի։ Մնացած բոլոր խնդիրները այն ժամանակ էլ երբ հարցվում ենք, ասում ենք հետևյալը, նախ և առաջ Արցախի խնդիրը պիտի լուծվի, որ առանձին է կամ Հայաստանի հետ միասին է, նոր դրանից հետո թող ժողովուրդը մտածի, ինչ փոխհատություն է տալիս, տալիս է փոխհատություն, թե չի տալիս, որևէ մեկը չկա, որ Արցախի վերաբերյալ մտածի որևէ բան որպես փոխհատություն տալ, բայց միևնույն ժամանակ, եթե այսպես պայմանավորվածություն է ձեռք բերում Ադրբեջան հետ, բնականաբար ինչ-որ բաներ պիտի հնարավոր դեպքում պիտի տալ կամ պիտի չտալ։ Հետևել եք կառավարության ծրագրին և ըստ ձեզ այդ ծրագրով հնարավոր կլինի տնտեսական հեղափոխություն անել, ինչին խոստանում էր առնվազն այս նոր իշխանությունը։ Իմիջ այլոց ասեմ, այդ ծրագրում տեղ են գտել միջազգային բոլոր փաստաթղթերում այն կարևորագույն խոսքը կամ նախադասությունները, որոնք գոյություն ունեին, ընդ որում այդքան էլ չեմ ուզում ուշադրություն դարձնել այդ կառավարական ծրագրին, խնդիրը աշխատանքն է, միգուցե այդպես են կազմել, մտածում եմ մի տարի հետո մի նորմալ իրավիճակ պետք է ստեղծվի, իսկ որպես փաստաթուղթ, որպես կառավարության ծրագիր, բնականաբար ինձ համար ընդունելի չէ, որովհետև ես բազմաթիվ նման ծրագրեր եմ տեսել և բազմաթիվ նման ծրագրերին մասնակցել եմ, քննարկել եմ, իմիջայլոց առաջներում, երբ նման խնդիրեր առաջարարում ծրագրերի, նույնիսկ պատգամավորներից նաև ընդդիմադիր ասվում էր, որ խնդրեմ կառավարության հետ միասին գնացեք նստեք քննարկեք, որպեսզի եթե ինչ-որ խնդիրներ ունեն, այն ժամանակ ասեն կառավարությունը ընդունի կամ չընդունի։ Այս ծրագիրը երբ եկավ, կարծում եմ քաղաքական մեծամասնությունն էլ տեղյակ չէր, թե դա ինչի մասին է, և ամենահետաքրքիր բանը մի կին կար, որն ասեց, նույնիսկ եթե դու գրեիք, որ դա շատ լավն էր, ես արդեն կոմպը կգարկեի,
այս կնոջը պիտի բացատրեր, որ աղջիկ ջան, հայտիկին ջան, դու պիտի որոշակի քաղաքական գործիչ լինեի, քեզ վերել են այստեղ ոչ թե քվեարկելու համար, այլ աջակցելու համար, որպեսզի մենք ունենանք լավ օրենքներ։ Ինչի եմ ասում, պարլամենտը դեռ պարլամենտի նման չէ։ Պարոն Սարգսյան, իսկ խորհրդանական ընդդիմությունը համոզեց, որ ինքը ընդդիմություն է։ Գիտեք, ասեմ, նախ որ ընդդիմության մասին է խոսքը։ Օրինակ Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան։ Լուսավոր Հայաստանի, այսպես ասեմ, լիդերը խորհրդանական կյանքով ապրել է, որ եւ որոշակի քաղաքական մկրտումներ ունի, դե Բարգավաճում քաղաքական գործիչները ավելի շատ են։ Նրանք ամիսներ առաջ աջակցում էին նույն այս իշխանափոխությանը, հիմա ասում են ընդդիմություն ենք։ Դրանք այս պայմաններում քննարկելու խնդիր չեն, դրանք ինչ որ ժամանակ կգան մարդիկ կամ կզգան կամ կքննարկեն։ Համենայնդեպս ասում եմ, այնտեղ քաղաքական ուժ են, որովհետև նրանք կարողանում են բավականին շատ ժողովուրդ իրենց հետևից տանել եւ քաղաքական գործիչներ կար, ընդ որում այդ քաղաքական գործիչներն են անընդհատ խոսում են հանրապետականի մասին, չմտածելով թե ինչ են ուզում ասեն հանրապետականին։ Երբ ժամանակը գա, մարդիկ սկսեն արդեն ինչ որ ձևով մոտեցումներ ցույց տան մեր այսօրվա ժամանակաշրջանի նկատմամբ։ Իհարկե ես այն մարդկանցից մեկն եմ, որ գտնում եմ, որ ինքը հանրապետականն էլ պիտի կարողանա այդպես իրեն զուսպ պահի և շատ զուսպ է պահում, որպեսզի այս գործողությունների ընթացքը ավարտվի։ Դրանով է պայմանավորված, որ առնվազն 100 ակտիվ կայացած քաղաքական գործիչ ունենալով հանրապետականում այսօր այս ընդդիմադիր բեռը մի քանի հոգու վրա է, հա, դրված։ Մի քանիսն են խոսում։ Մի քանի հոգու չէ, շատ մարդիկ են խոսում, 5, 6, 7, 10 մարդ են խոսում, հետո հանրապետականը 100 քաղաքական գործիչներ չի ունեցել, բայց ամենա կայուն թիմներ է, որ շատ քաղաքական գործիչներ են ունեցել, 20-25 այդպես գործիչներ, որ անընդհատ սկսել են խոսել։ Իհարկե այդ պայմաններում թիմը հենց այդպես էլ պիտի լինի։ Պարոն Սարգսյան, ընտրություններից հետո շատ է շրջանառվում, որ եթե հանրապետականը բողոքարկեր, հնարավոր է բոլորովին այլ տեսք ունենալ այսօրվա խորհրդարանը, եւ այն 5%-ը չէր, որ հանրապետական հավաքել է, ինչու՞ չգնացիք այդ ճանապարհով։ Մենք կարողացանք նաև հանդուրժողական լինել, որպեսզի այդ գործողությունների ընթացքը շատ ժողովրդի համար լարումներ չպահանջվի, և կարողացանք մի քանի անգամ ընտրել, մի քանի անգամ չընտրել, որ Նիկոլը դառնա վարչապետ։ Նույն ձևով էլ չուզեցանք մտնել այդ մոտեցումներով խաղի մեջ, իբրև թե մի քանի ավել պատգամավոր պիտի ունենանք։ Ես կարծում եմ, մենք առնվազն 10-ից ավելի պատգամավորներ կունենան։ Կառավել եւս այսօր եթե խոսում են, որ ընդդիմադիր ուժեր կան, այս հանրապետականները թերթեր են գրավել, չգիտեմ, կայքեր են գրավել, ինչ որ բաներ են անում, իրենց համար պիտի հայտնի լինի հետեւյալը. մեր իշխանության գալու համար ընտրություններ են անհրաժեշտ։ Այսինքն հաջորդ ընտրություններին, երբ ժողովուրդը արդեն իր ոտքի վրա կկանգնի, իսկ ամբողջային ժողովուրդը պարզապես պիտի հարգել նրանց մոտեցումները, այդ պայմաններում ոչինչ հնարավոր չի նրանց բացատրել, նրանք մտածում են, որ դա է ճիշտ և գնում են առաջ։ Եվ կարծում են, որ գնալով ժողովուրդն էլ կարող է արդեն զգալ, որ և ինքը պիտի դերակատարում ունենա և իշխանությունները, և ժողովուրդը պիտի գնահատի այն մեծություններին, որոնք կարողացել են հանրապետությունը անկախ դարձնել, որոնք կարողացել են Արցախը, Արցախյան պատերազմը կազմակերպել, և վերջին հաշվով պիտի ժողովուրդը զգա, որ ոչ միայն այսօրվա ապրելն է անհրաժեշտ, իհարկե դա էլ է անհրաժեշտ, այլ որ Հայաստանը պիտի ունենա պետություն։ Մենք պայքարում ենք, որպեսզի ունենանք պետություն։ Մեր պայքարը որևէ քաղաքական ուժի դեմ չէ, այն պրոցեսները, երբ
որոշակի քննադատություններ ենք ներկայացնում, դա քննադատում ենք, որպեսզի մարդիկ կարողանան շտկել իրենց գործողությունները, որպեսզի հանրապետությունը ավելի կայուն լինի։ Պարոն Սահակյան, հանրապետականի հենց ավագ սերնդի ժամանակ էր, հա, այդ հաջողությունները, նաև իշխանական դիրքերը պահելը, սերնդափոխությունը կարծես թե մի փոքր կաղեց, թե ճիշտ չստացվեց, ինչու այսպես եղավ։ Ես դա չեմ ընդունում, որ սերնդափոխության հետևանք է այլ օտար ձեռքը, ինչպես աշխարհի տարբեր վայրերում է անում, այդ նույն օտար ձեռքը Հայաստանում արեց այն, ինչ արեց Ուկրաինայում, ինչ արեց Վրաստանում, ինչ անում է ամբողջ աշխարհում։ Եվ շատ պարզ էր, որ նաև կարողացան ներկայացնել, թե ինչքան փող են ծախսել և այդ փողերը ում են տվել, որպեսզի կարողանան այս գործողությունները կատարել։ Մեր ժողովուրդը պիտի զգա, որ հայի բախտը հայի հետ է, այլ պետություններ, այլ ձեռքեր, որոնք մտածում են Հայաստանում որևիցե դիրքեր ունենալ, դա հայ ժողովրդի համար վտանգավոր ճանապարհ է։ Մենք պիտի կառուցենք մեր երկիրը, մենք գնալու ենք այդ ճանապարհը։ Եվ հանրապետական կուսակցությունից դուրս եկավ Կարեն Կարապետյանը, նաև երիտասարդ, հա, թևից Սամվել Ֆարվանյան, Միրհան Հակոբյան, ովքեր կարծես թե երիտասարդական թևի լոկոմոտիվն էին համարվում, ես չեմ կարծում, որևէ մեկը երիտասարդական թևի լոկոմոտիվն է համարվում, կարող եմ ասել ինչու համար, և գտնում եմ, որ առանձին դեպքերում նույնիսկ ճիշտ են արել այն մարդիկ, որոնք հանրապետականի հիմնական ուժերն էին ներկայացնում, դե հետագայում յուրաքանչյուրը կխոսի, թե ինչու այդ ճանապարհով գնաց, բայց այն մեծ բանակը, որ հանրապետականում էր, բնականաբար պիտի գնային նոր իշխանությունը, արդեն գնացին դեպի նոր իշխանություն։ Այն մարդիկ, որոնց համար ասում են հանրապետականը կերավ, թալանեց, տարավ, այդ մարդիկ հիմա պաշտպանում են նոր իշխանություններին։ Վաղը մյուս օր մի ուրիշ իշխանություն լինի, կպաշտպանեն նրանց, որովհետև բիզնեսով զբաղվող մարդիկ են, իսկ հանրապետականը իր գաղափարախոսությամբ, իր մոտեցումներով, իր ընդունած ծրագրերով մշտապես կլինի մեր իրականության մեջ։ Տեսակ ետ կա, որ եթե Կարեն Կարապետյանը ընտրվեր վարչապետ, չէր լինի այն, ինչ տեղի ունեցավ, համամիտեք այս մտքի հետ։ Ես չեմ կարծում, որ խնդիրը վերաբերվում է, թե ով կլինի վարչապետ, խնդիրը վերաբերվում է, որ ինչպես արտաքին աշխարհում սորեսը կարողացավ փոփոխություններ կատարել, կատարեց նաև Հայաստանում այս ժամանակաշրջանում։ Այսինքն, այստեղ պիտի մտածեմ, որ մեր քաղաքական ուժերը, այն քաղաքական ուժերը, որոնք ազգային են, նրանք էլ կարծում եմ ժամանակին իրենց դերակատարումը չունեցան, որպեսզի արգելեն նման երևույթները, այդքան հասարակական կազմակերպությունները, որոնք վճարում են օտար աշխարհում և այսօր է գնում են, այս ինչ մարդը այսքան է ստացել, այն ինչ մարդը մեծ, մեծականակ դոլարներ և եվրոներ են ստացել, և պետական բուջեն որևէ կոպեկ չեն մտցրել։ Այսինքն, կարծում եմ, որ մենք էլ պիտի որոշակի դերակատարում ունենայինք, որպեսզի կարողանայինք այդ ուժից պաշտպանվել, որը ցանկանում է ավելի ռեալ դարձնել ԱՄՆ-ի գործողությունները։ Եվ պարոն Սահակյան, արդարադատության ոլորտում բավական աղմկոտ գործեր կան, այսօր Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է կալանքի տակ, ինչ կասեք այս գործընթացի մասին։ Ես կարծում եմ, որ պիտի չհավատալ, մանավանդ մեր իրավական համակարգը ոչ թե այսօր կայունացել է, այլ ավելի վատացել է, երբ մենք գնում էինք, երբ փոփոխում ենք սահմանադրությունը, առաջին մեր խնդիրներից մեկը իրավական համակարգն էր։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, ես պիտի ասեմ այն, ինչի մասին խոսում են, ես դա չեմ ընդունում, որովհետև վերջին հաշվով պիտի մտածեն, 23 տարի ես եղել եմ խորհրդարանում և այդ բոլոր մարդկանց ճանաչում եմ։ Իհարկե, մարդը նախագահ լինի, թե սովորական քաղաքացի լինի, կյանքի ընթացքում նաև բնավորության տարբեր գծեր կարող է ունենալ։ Ես չեմ հավատում, որ նման խնդիրներ կա, ես չեմ հավատում, որ Ղարաբաղյան պայքարը շահող մարդը, Ղարաբաղի նախագահը, Հանրապետության և Հայաստանի նախագահը, մի չգիտեմ ես իմ ինչ, խնդիրը հետևյալն է, դրանով մտածում են, որ
գտնենք կոռուպցիոն մարդիկ, իսկ գտնելու համար պիտի մանկան գտնեն, թե որտեղ պիտի լինի եւ դրանով երկիրը կզարգացնեն։ Երկիրը երբ գտնում ես կոռուպցիայով զբաղեցնող մարդիկ, դրանով չի զարգանում։ Դա համընդհանուր process է, որ անընդհատ պետությունները պիտի գնան պայքարեն այդ ուղությամբ։ Երկիրը զարգանում է երկրի տնտեսությամբ։ Այսօր հայտարարել են, որ մեր երկիրը, չեմ հիշում ոնց ասեցին, գերազանց, թե արտարարոց տնտեսական այսպես ճանապարհ պիտի անցնի։ Ես ուրախ կլինեմ, որ այդ ճանապարհը անցնի, բայց պիտի մտածեմ, որ տնտեսական զարգացումները երբեք արագությամբ չեն լինում։ Չկա աշխարհում որևէ տեղ, որ տնտեսական զարգացումները այդքան շատ արագ լինեն։ Պաստորին, կարելի ասել, որ ներդրումներ չկան, եւ այս իշխանության հույսը այն է, որ այն նախկին պաշտոնյաները կամ օրինակ Ալեքսանդր Սարգսյանը 18 միլիոն կնվիրաբերի այս իշխանության եւ կարողանան փակել։ Դա ենթադրենք, նվիրաբերեցին մի քանի հոգեր, նվիրաբերեցին մի տարի յոլա գնացին։ Ներդրումներ Հայաստանում բնականաբար այդ քանակով հնարավոր չի։ Պարզապես ժողովուրդը ոտի էր կանգնած, մտածում են հեսա ամբողջ արտասահմանը ներդնողները պիտի ստե լինեն, ամբողջ աշխարհը մեր մասին է մտածում, չմտածելով, որ դու պատերազմով ժողովուրդ ես։ Ներդրողը, բիզնեսմենը, դա ազգային, ես իմ ինչ չի, որ բիզնեսմենը այնտեղ թողի իր բիզնեսը բերի էստեղ, որտեղ բիզնեսը ծառայում է իր նպատակի համար, այնտեղ էլ բիզնեսով զբաղվում է։ Մեր մոտ բիզնես բերելը այդքան հեշտ չի։ Մեր մոտ սովորաբար, եթե մարդիկ են լինում բիզնեսներ դնում, շատ մանր դոլարներով բիզնես են դնում։ Չկա այնպիսի բիզներ, որ միլիարդանոց դոլարով բիզնես ստեղծեն։ Հայաստանը դեռևս այդ երկիրը չի։ Մենք պիտի կարողանանք որոշակի խնդիրներ լուծել երկրի ներսում, որպեսզի սոված մարդիկ չլինեն, մարդիկ կարողանան իրենց հացը ուտել եւ այսպես գնալ դեպի այն մոտեցումները, ինչ որ ունի մեր ժողովուրդը կամ ինչ որ ունեցել են մեր պապերը։ Պարոն Սահակյան, Ռոբերտ Քոչարյանի դեմ, հա, այս արշավի զուգահեռ փորձ է արվում Լևոն Տեր-Պետրոսյանի անունը հնարավորինս մաքրել, բարձրացնել, նաև այսպես ասած ՀՀՇ-ի կադրերն են վերադառնում, նաև մարտի 1-ի հետ կապված փորձում է։ Ես կուզեի բոլոր նախագաները իրենց տեղում լինեին եւ ժողովուրդը արգել նախագաներին, եթե ժողովուրդը չի արգում իր իշխանության առաջի դեմքերին, այդ ժողովուրդը այդպես պետական բաներ չի ունենա։ Իսկ եթե խնդիրը վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյանին, եթե այն ժամանակի քննություն կատարենք, թե ովքեր հարստացան, ես կարծում եմ, այդ ժողովրդի կեսը պիտի բանտերում լինեն։ Այսինքն այն ժամանակ որևէ մեկին ոչինչ չեն ասում, դեպքեր են դե։ Հիմա ինչ որ բան են ասում, այն էլ այն մարդը, որը իր ոտով եկել է այստեղ Հայաստան, ասել է, դե ինձ եթե հարցակնում եք, քննեք, անմիջապես ձերբակալում են եւ այլ եւ այլ։ Այդպես պետություն չի լինում։ Մենք որտեղ որ նստում ենք, խոսում ենք մեր թակավորներից, բայց այդ մեր թակավորները այսպես ժողովրդի մեջ մտածում է, որ սրանք բյուրեղյան աստծուց իջած մարդիկ են եւ այլ եւ այլ։ Խոսում ենք թակավորներից, որովհետեւ թակավորով արտահայտվում է պետությունը։ Իսկ այսօր մեր պետությունը, ես չգիտեմ ու միջոցով պիտի արտահայտվի։ Եվ պարոն Սահակյան, շատ խոսվում է վերջին շրջանում, որ Հանրապետականը համագումար է անելու գարնանը, որևէ տեղեկություն ունեք եւ ինչ է տեղի ունենալու համագումարին։ Եթե խնդիր լինի համագումարի, վաղնալ կարող ենք անել, այս պահին այդպես համագումարի խնդիր չունենք, ոչ առաջիկայում ընտրություն կա, ոչ էլ որևէ բան կա, համագումարն անում ենք ինչի համար, ամենայն դեպս նման կննարկումներ չկան։ Եվ առհասարակ ընդդիմադիր 4 տարին 1 է կարծեմ կուսակցությունների համագումարները։ Եվ առհասարակ ընդդիմադիր դաշտում ձեզ ինչպես եք զգում երկար տարիներ իշխանություն լինելուց հետո։ Ես ինձ միշտ զգում եմ որպես իշխան։ Այնտեղ լինեմ, թե այստեղ լինեմ, ինձ համար միևնույն է, որովհետև իմ քաղաքական կամքը բոլորին էլ հայտնի է։ Այն մարդիկ, որոնք պայքարում են մեր երկրի բարգավաճման համար, բնականաբար ինձ կամ պիտի ընդունեն, կամ պիտի
չընդունեն։ Այդպես չի, որ ես որևէ տեղ լինեմ, հանկարծ որևէ ընդդիմադիր մտածի ինչ-որ մի բան պիտի ասի, նախև առաջ ասեմ հետևյալը, բոլորը հայտնի է, որ նույնիսկ ազգային ժողովի որպես նախագահ, երբ ազգային ժողովն է կազմակերպում, մի փոքրիկ հումորով կարողանում է կազմակերպել ամեն ինչը, թերթերը գրում են, Սահակյանը մոռացել էր, ես ինչ բան ասեց, եւ այլ, այդ իմաստով որևէ մեկը չի կարող դեմ դիմաց ինձ որևէ բան ասի, որովհետև կաշխատի այդտեղ հումորը արդեն, իսկ իմ հումորը այնպիսին է, այդպես կպնում է ու կպած մնում է։ Պարոն Սահակյան, եթե այն ժամանակ հումոր էր, հիմա բոլորովին այլ իրավիճակ է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ աղքատությունը մարդկանց գլխում է։ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն ասում է, մշակույթն իր մեջ է։ Տրանսպորտի և կապի նախարարն ասում է, որ փետրվարի 31-ին, հա, ինչ որ իրադարձություններ են լինելու, որը գիտենք փետրվարի 31 չկա։ Ինչ է կատարվում։ Ինձ մենակ փետրվարի 31-ն է հետաքրքրում։ Ես մտածում եմ, երևի փետրվարի 31 լինելու է ինչ-որ մի տարում։ Այս իշխանության օրոք։ Ընդհանրապես։ Եվ երկարատև խորհրդանական աշխատանքից հետո այսօր ինչով է զբաղված Սահակյանը։ Կուսակցական աշխատանքով։ Այն ժամանակ էլ մեծ մասամբ ես կուսակցական աշխատանքով եմ զբաղված եղել։ Կուսակցական աշխատանքով։ Եվ մարդկանց տվում է, որ գիտեք, հանրապետականները արդեն գնաց չեն, մտածում, որ նույնիսկ մարդիկ կան, որոնք գալիս են, հանրապետական են ընդունում։ Ասում են, հանրապետականը ինքան է կերել, թալանել, տարել եւ այլ, լավ, ովքեր թալանել են, կարելի է, հետո գիտեք ինչ, այդ թալանին տեղիք տվողը, բանանողը, ինչ-որ ժամանակներում ապրել են, կտեղ ավելի շատ ոստիկանությունն ա մեջ եղել, դադախազությունն ա մեջ եղել, հիմա նրանք բռնողներ են դարը, մնացածները թալաններ։ Ես չեմ կարծում, որ կոռուպցիայի գծով որևէ մեկին կարողանան այսպես քթնել, որ կոռուպցիայով զբաղվել է։ Եվ եթե զբաղվել է, քթել են շատ լավ, եթե քթել են, թող գնա պատժվի կոռուպցիայով զբաղվողը, բայց երկիրը, կառավարությունը մեկ խնդիր ունի՝ պահել երկրի տնտեսությունը, մնացած գործողությունները կապված են երկրի տնտեսությունը պահելու հետ։ Իսկ իշխանությունը կարողանա պահել այս իմ քայլը խմբակցությունը։ Ես ասել եմ Նիկոլի ելույթի ինչ-որ լսել եմ, նա խրող ձենով ասում է, որ իրոք մենք տնտեսական այսպես հեղաշրջում ենք կատարելու, հիմա պիտի սպասենք այդ տնտեսական հեղաշրջմանը։ Այնուամենայնիվ նոր քաղաքական գործընթացներ խորհրդանից դուրս տեսնում եք առաջիկայում։ Ես կարծում եմ նոր ուժեր կառաջանան, բայց ոչ հիմա, երևի դեռևս մի տարի էլ անհրաժեշտ է, ինչ որ ուժեր առաջան, մեկ օր ինչ որ ուժ է առաջացել, այդպես պիտի գործողություններ անեն, որպեսզի տեսնենք կա թե չկա։ Իմիջայլոց ասեմ, ես երկար տարիներ անընդհատ ասում եմ, որ ընդդիմադիր ճանվարը ամեն ինչ անում է, որ նոր ընդդիմություն չառաջանա երկնում, այսինքն երիտասարդների ընդդիմություն չառաջացավ այս տարիների, ամբողջ տարիների ընթացքում, եւ միշտ էլ ասում եմ, որ երիտասարդները, այն երիտասարդները, որոնք ընդունակեն, որոնք ծանոթ են քաղաքականությունը, նրանք պիտի քաղաքական թիմ ունենան։ Այսօր էլ երիտասարդները քաղաքական թիմ չունեն։ Դուք ասում եք, որ իրական ընդդիմություն չունենք, այսօր փաստորեն եկավ այն օրը, որ հանրապետականը դարձավ այդ իրական ընդդիմությունը։ Չէ, հանրապետականը, գիտես, մերոնք էլ են ասում ընդդիմությունը, ես չեմ այդպեսին վրա վերցնում, որ ընդդիմություն եմ կամ ընդդիմություն չեմ, իշխանություն ունեմ, իշխանություն չունեմ։ Ես այս երկրի իշխանն եմ։ Իշխանն եմ ոչ թե այն իշխանները, որոնց ցանկանում են բռնել, այլ յուրաքանչյուր հայ իր երկրի իշխանն է, յուրաքանչյուր հայ։ Եվ Հայաստանը կունենա լավագույն պետություն, երբ հայը հարգի հային։ Այսօր ոչ բոլոր հայերն են հարգում իր ազգակից մեկ ուրիշի։ Պարոն Սահակյան, հենց այդ փոխադարձ հարգանքը նաև ազգային արժեքների դեմ հարվածների է վերածվում, ոչ թե հարգանքի, հա, եկեղեցու դեմ տեսանք հարվածներ, առհասարակ ազգային արժեքների դեմ, ինչպես պիտի կարողանանք
զսպել, կանգնեցնել այս գործընթացը։ Խոսում եմ պապ թագավորի մասին, չմտածելով, թե ինչ է կատարվել այնտեղ այդ ժամանակները։ Հետո խոսում եմ պապ թագավորի մասին, չեն խոսում, թե ինչքան փոքրիկ Հայաստան ենք ունեցել մենք։ Մարդիկ պիտի խոսան, որ մեր ամբողջ պատմությունը նույնիսկ ոչ քրիստոնյա պատմությունը եկել է եկեղեցով, եկեղեցին է վերել այդ ամբողջ պատմությունը։ Այդ պատմության շնորհիվ հիմա ունենք Մատենադարան, որ աշխարհը տեսնում ու զարմանում է, ոչ թե պիտի այդպես հարցակում գործել եկեղեցու վրա, այլ պիտի ողնել եկեղեցուն, որ եթե ուզում ենք ավելի նորմալ լինի, եկեղեցին թող ավելի նորմալ լինի, ոչ թե պիտի հարցակվենք կաթողիկոսի վրա, այլ իրենք էլ իրենց այսպես որոշակի խմբերն ունեն, որոնք ընտրում են կաթողիկոս, պիտի աշխատեն այդ խմբերի վրա, եկեղեցին անհրաժեշտություն է, ասում են, բա մենք այսպես, բա այսպես ենք եղել, այնպես ենք եղել, երբեմն պիտի մտածեն նաև եկեղեցու գործոնը նաև մեր քաղաքական սկզբունքն է ժամանակաշրջանում, եթե մենք քրիստոնեությունը այն ժամանակ չվերցնենք, չօգտագործեինք, ես չեմ կարծում, որ այս ժողովուրդը այսօր կլիներ, որովհետև մուսուլմանական տարբեր ցեղերով շրջապատված ժողովուրդ ենք, այնպես որ եկեղեցուն չի կարելի այդպես վերաբերմունք ունենալ, կամ ասում է, դե հայ է, բայց քրիստոնյա չի, հա լավ, թող մուսուլման լինի, բայց թող հայ մնա, իսկ մեր մոտ խառնել ենք ամեն ինչ, դու տեսնում եք այն մարդիկ, որոնք այսօր քայլում են մեր փողոցներով, նրանք, որոնք այլ սեռ են, թե ինչ սեռ են, թե երբ են իրենց սեռը որոշել, հիմա եկել են և պետության ինչ-որ տեղերում մասեր են կազմել, և մեր ժողովուրդը, մանավանդ կանայք, որոնք ատում էին նման երևույթները, այսօր սովորական բան է դառը մեր ժողովրդի մեջ, մարդիկ գիտեն ով ինչ է, ոչ թե գիտեն ով ինչ են, այլ իրենք են ասում, որ մենք այսպիսին ենք, և հանգիստ հերոստատեսությամբ ասում են, որ Ֆրանսիայում երեխային, որ դպրոց են տանում, գրում են, որ երկու հոգի, ասենք ոչ թե հայր ու մայր, այլ գրում են, որ երկու հոգի, երկու հոգու երեխա է, և մերոնք հանգիստ տանում են, սա խոտորում է մեր ազգային արժեքները, խոտորում է այսօր, բայց վաղ այդպես չի լինելու։ Պարոն Սարգսյանի վերջը որտեղ հանրապետականը սխալվեց, որ հանգեցինք սրան ձեր գնահատմամբ։ Ես չեմ կարծում, սա հանրապետականի սխալ երևույթ է, իհարկե հանրապետականն է կարող է, բոլոր մարդիկ է կարող է սխալվել, սա հանրապետականի սխալը չէ, սա հիմնականում կազմակերպել էին, սկզբից ժողովուրդը գոռում էր պրեզիդենտի անունով, Սերժի անունով, հետո մի քանի օր հետո մի քիչ որ շատացան, արդեն եկավ դրսից ահազանգը, որ այժմ խոսեք հանրապետականի անունով, հիմա այս մարդիկ եթե հանրապետականի անունով չխոսան, նույնիսկ ազգային ժողովում կամ իրենց գործողությունների մեջ, ում դեմ պիտի խոսան, խոսում են հանրապետականի դեմ, որպիսի ժողովուրդը էլ իրենց կողմը կանգնի, բայց չմտածելով, որ ժողովուրդն էլ այդ ժողովուրդը չի, որ անընդհատ նույն տեղում այդպես սպասի, ժողովուրդը ուզում է արագ քայլերը, հիմա այդ արագ քայլերը եթե կանեն, մենք էլ են գոթող լինեն այդ արագ քայլերը։ Այսօր էլ բողոքների պակաս չկա, հնարավոր է, որ վաղը նույն ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին մերժի։ Եթե Նիկոլ Փաշինյանը այնինչ ներկայացրեց ժողովրդին, այնինչ ներկայացրեց ազգային ժողովում, այդ փառահեղ տնտեսական զարգացումները եթե արեց, ամեն ինչ լավ կլինի։ Դուք վստահ եք, որ կկարողանան անել։ Մանավանդ ես ասացի հետևյալը, ես դա եմ սովորել, դա եմ ուսումնասիրել, դա եմ տեսել, որ արագ տեմպերով տնտեսությունը զարգանալ չի կարող։ Եվ մարտի 1-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հզոր քայլեր թե անելու, ինչ կասեք սրա վերաբերյալ, և մարտի 1-ը միշտ սևով էր, հա, հիշվում, այս անգամ է տոնակատարությունը։ Թող հզոր քայլեր տան, իմիջայլոց նույնիսկ Թումանյանի 150-ամյակին նորից քաղաքական
մեջբերումներ, նույնիսկ Արցախի հարցով նորից քաղաքական մեջբերումներ, Թումանյանի ժամանակ ժողովուրդը նորից թող քայլի։ Ես էլ ասում եմ հետևյալը, մեր ժողովուրդը դարեր շարունակ անընդհատ քայլել է, մեր ժողովրդին խելք է պետք, խելք, ոչ թե քայլել։ Շնորհակալություն հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։